Բարի երեկո, եթերում ուրվագիծն է, ես Պետրոս Հազարյանը։ Սելյուստատոմներ, այսօրին Հայաստանում են գտնվում հենց Թուրքիայից կամ թուրք ազգությամբ թուրք ներկայացուցիչներ, որոնք արտասահմանում դրսում Եվրոպայում, Թուրքիայում շատ լուրջ գործունեություն են ծավալում ցեղասպանությունը հասանելի դարձնելու համար, եւ այսօրվա մեր հյուրերից մեկը շատ հազվագյուտ մարդ է, որը 85 թվականին առաջին անգամ Թուրքիայում բարձրաձայնել է ցեղասպանության մասին։ Մեր հյուրը գրող հրապարակախոս Ռեջեփ Մարաշն է, եւ թարգմանության հարցում ես կօգնի Սարգիս Հասպանյանը։ Բարեկո պարոնակ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Խնդրեմ Ռեջեփի կարճ այդ պատմությունը պատմել, թե ինչպես ինքը առաջին անգամ 85 թվականին Թուրքիայում բարձրաձայնել ցեղասպանության մասին։ Ռեջեփ, շնորհակալ եմ, մենք դավաճ ետինիզ վեր կոնսումով սաստ վերդին իչին։ 1981 yılında Türkiye'de 12 Eylül Cuntası olduğunda ben de yargılandım ve ağır bir ceza aldım. Ve ölüm orucuna girmiştik protesto etmek için bize yaptığına uygulamaları. Tabii siyasal meseleler üzerine de yoğun biçimde düşünüyorduk. Kendi Kürtistan meselesi, sosyalizm meselesi nasıl olur diye. Fakat beni en çok meşgul eden konulardan biri de o günlerde işte asalarını yapmış olduğu eylemler vardı. Ermeni sorunu nasıl olacak? Yani biz bunlar nasıl bir çözüm ya da nasıl bir formül yapmamız gerekir? Hazarnar utanasun mektivin artan tadvum eyink ev ben giprev tsağ sosyalistagan kağaparnerov dokurvaz espes azad Kurdistan yevaylandıran baykari meç pandum kıtnıva zamanak anjamget hatsatuli iskısav ampokş pandı ev cişt et zamanaga şırçanım vor ampokş hamankı lur espes asad Խեղճացված վիճակում ասալան Հայաստանի ազդակրության հայ քաղաքի բանակը հայկական գազմագերությունը սկսավ հագաբեդական հագաթուրքական գործողություններ կատարել եւ բոլորս սկսանք փանդում եղած ժամանակ մեր խցերում մտածել որ հիմա նույնիսկ հայերն են ցայն բարձրացնող արդարության համար եւ սկսանք այդ թեմայի շուրջ նույնիսկ խոսել որ հայկական հարցը մարդիկ բանջարություն են ներկայացնում, իրենց ցանկն են զոհաբերում եւ այլն, դա եղավ ելագետը, հա, հայոց հարցի հետ, այսպես ասած, մեր ճանաչման հետ։ Այսինքն ինքը 81 առաջին անգամ այդ ժամանակ էի մարդ ցեղասպանության մասին։ Սենդյո 81 senesinə mi Ermeni soykırımıyla ilgili tanışıklığın o anlattın. Daha önce fakat azı yoğunlaşma mı bu tarih? Aveli araç şat kiç, hıbansı gedens, miyanlı selupanu, pat 81 ne yagel im hamar, ait ıskispı. Evet. Şöyle düşündüm. Bu konuyla ilgili elimizde çok yeterli bir literatür yoktu. Yani Ermeniler konusunda nasıl bir çözüm yapılabilir, nasıl bir çözüm konulabilir. Onun için kendimce şöyle düşündüm. Örneklem olarak. Yahudiler binlerce yıl kendi ana vatanlarından sürüldüler ve ondan sonra büyük kırımlara uğradıktan sonra da ülkelerinde dönüş mücadelesi yaptılar ve bir ülke kendi ana vatanlarından yeni bir ülke inşa edebildiler. Bu uluslararası alanda mecbur kabul edildi. Filistinler mağdur oldu. Filistin mücadelesi kendi topraklarında bir mücadele sürdürdü. Geri dönmek, orada yeniden kendini inşa etmek. O halde dedim bu iki örnek var ise aynı şey Ermeniler için niye söz konusu olmaz? Onlar da ana vatanlarından sürüldüler, haklı vardılar ve geri dönüş mücadelesi yapıyorlar. O halde bizim bunu da kabul etmemiz aynı formülde ve մեջ ռոլակ մջայտնամզի եկիր ասում է ես երբ որ հայկական հարցի արթիվ ուզեցի հասկանալ ամբողջ եղած չեղածը ասում աչքիս առաջ կար երկու օրինակ հա ուզում եի հասկանալ ինչպես 2000 տարի իր հողերից հա հերացած հրյա ժողովուրդը չէ այդքան հազարամյակներ հետո որոշում կայացրեց վերադառնալ իր բնորանը Բաղեստին եւ այդտեղ ստեղծել pedagogություն հա որը աշխարհ ընդունել է գա այդ պետությունը նման իրավիճակներ նաև Բաղեստինցիները հենց այդտեղ փնորրանը ապրում էին եւ ազատագրության պայքար էին մղում եւ աշխարհը լսում էր իրենց տադը, հա։ Ինչու հայերը, որ արևմտյան Հայաստանում ցեղասպանության ենթարկվեցին, հա, մարդիկ դեղահանվեցին, գոտորվեցին, նույն այդ արդյունքին չի պիտի հասնեին, հա, մտածեցի այդ զուգահեռելով հրյա Բաղեստինցին հայության եւս եւ ինքս ինձ նվիրեց ամբողջությամբ դեղյակ լինելու համար հայկական հարցին եւ ուսումնասիրեցի 4 տարի շարունակ ve 85 senesinde bu araştırmalarınızın sonucunda evet benim için soykırım konusu zaten netleşmişti kanda yani bunun soykırım olduğunu ve büyük bir tarihsel haksızlığa uğradıkları tabi İbrahim Kalpakkaya ve Hikmet Kılıcı'nın bu konudaki öngörücü yazılarını da belirtmeme gerekiyor onların
yol açıcı, önemli. Fakat bunun üzerine biz nasıl bir siyaset inşa etmemiz gerekir, nasıl bir politika? Ben her zaman şunu söyledim. Dedim ki Ermenilerin 1800'lü yıllardaki, 1900'lü yıllardaki mücadelesi de haklıdır, talepleri, sosyal ve ulusal talepleri ve şu andaki ulusal kuruluş, ulusal hakların geri alma mücadelesi de yine haklıdır. O halde bizim bunu formüle etmemiz gerekir mevcut yasal mücadele içinde. Oramen pandum kıtnıvo darper gazma yer butünler pavaganin tsakh uguvazutyan sotsialistagan espes khagaparnerov voch megi cher ir tir koroshuma ardahaydum ha haygagan hartsi artiv asume chnayats ga turkiyai tsakhi mech ga ibrahim kaypak kaya hikmet kvıljımlı nran yergu arashnortnernen yergu hosanki tsakh hosanki voronk irenk iskrats kirkerum ardahaydvelen hayot tsegaspantyan rogutyan masin bats aitkanov inch kanov vor yegel e nman pan Ասում ես ասացի որ մեր այս իրավունքիրականության առրեսվելու համար մենք պետք է բարձրացնեն ենք հա հայ ժողովրդի արդար իրավունքը վերադառնալով իր փնորանում ապրելու իր հայրենիքը ունենալու եւ այլն եւ ասում է իմ ամբողջ աշխատանքներս հետո իմ այսպես ասած թադարանի պաշտպանության ժամանակ հա փորձեցի արդահայտել հենց թադի ընթացքում ինչի համար որ ինձ արդեն թադաբարդել էին շատ ծանր բանով ես ելա եւ իմ թադի ընթացքում հայկական ցեղասպանության հարցը սկսա ընդերցել բազմաթիվ չզարմացան փրկել Siz mahkemede savunmanızda Ermeni soykırımını belirtmenizde mahkeme, reis, hakim filan nasıl bir reaksiyon oldu peki sizde? Zaten onlar bütün bir savunmada yani ayağa kalkıyorlar, bir büyük tepki gösteriyorlar. Ben o savunmada üç konuyu demiştim. Ulusların kendi kaderini tayin hakkı bağlamında Yahudi sorunu, Filistin sorunu ve Ermeni sorunu. Bu üçü mülteci ulusların, dünyadaki mülteci ulusların nasıl bir formülasyonla kurtulabilecekler, nasıl bir gelecek inşa edebilecekler üzerine. Tabii ben o zamanlar artık bir daha çıkabilirim diye düşünmüyordum yani öleceğimi düşünüyordum bu cezaevinde. Bir nevi artık ben ölüyorum, bunu da vaziyet gibi düşünmüştüm. Asume kanivor im başpanotunus yes pazmati vecherim es anelus mi pane im dazum vor yes aytteris mega turchem galu yes pidi mahanam irengins kgakhen problem chi ga karzek da im verchin khosner eli yes zume im verchin khosk asel nakh kan gakhvela ու դրա համար է իմ ամբողջ ճիկերը ստրել այդ պաշտպանության մեջ եւ երբ որ ասում է ես սկսա հայկական ցեղասպանության արծի արտի վարձնել փոքրդ ասում է թադարանը ոդկի կանգնես այդ ընսման լսելի չէր առաջին անգամ էլ նոմ բան բոլորը զարմացած էին եւ փորձում էին մեզ լրացնել հա ինձ հատկապես եւ այլն հա որ այդ հարցի արտի մեջ չէ խոսալ ես ասում եմ եթե դա հրեաների մոտը ստացվեց պաղեստինցիներն այսօր աշխարհը լսում է հայրենազուրկ ժողովուրդ հայերը եւս իրենց թադա արտար է եւ պիտի սա բարձրացայինվի սա ինչեւ իր արտար լուծումը չգտնի ոչ մի հարց չի լուծվես երկրի մեջ դա ասում է ասեցի ես հենց տալի 85 թվականին 1985 թվականին որը նաեւ քիրկ լալով դբված է ռեջեպի աչքան ես տեսնում դու գիրք եք բերել ինչի մասին է գիրքը ուրեմն այս քիրկը հա համեցեք հա Այս քիրքը Ռեջեփ Մարաշլին գրել է հայ դեմոկրատական ազգային ուրեմն շարժումները եւ 1915 թիվ ցեղասպանությունը 650 էջից է փաղացած 3 անգամ է դպակրվել եւ սպարվել է անմիջապես ուրեմն Թուրքերենով կա Թուրքերեն լեզով է ինքը արդեն Թուրքերեն լեզով է կարողանում գրել Ermeni Ulusal Demokratik Hareketi հարեկետները ve 1915 սոյկրումը ուրեմն այս քիրքը 650 էջից փաղացած Առաջին քիրքն էր որ լայնածավալ ամբողջ պատմականը փերում էր հայոց պատմություն, բան եւ նաեւ այդտեղ ինքը անդրադառնում է հայերի մնացած ժողովուրդների հետ փոխհարաբերությունները եւ ինչպես հայերը ազգային ազատագրական պայքարը սկսեցին ֆիդայական շարժում, թեպի ցեղասպանություն դանող ժամանակահատվածը եւ ինչպես է եղել ցեղասպանությունը, ովքեր են մասնակցել շատ մանրամասն դվյալներ։ Այսինքն մարտը Ոչ միայն այդ կամպանով իբրև իրավապաշտպան հայ ազգի իրավունքները պաշտպանում, նաև այդ ամբողջը քրքի է վերաձեր եւ քանի որ այս երկը շատ մեծ բանջարք ունի, նաև հիմա նոր պիտի դպակրվի այս տարի 2015-ին աշնան կրկին անգամ մեծականակ եւ գա առաջարկ, բայց ինքը խնդրել է որ ես հորդորեմ որ այս երկը պետք է թարգմանել հայերեն, եթե հնարավոր է այլ լեզուները, որ ինքը չի դիրաբերում այդ միջոցներին, եթե կան մարդիկ որ գոժանտագին այս գործի համար մեզ համար շատ կարևոր է իր աշխատանքն է ինձ մի բան է տակի Թուրքիայում այսօր այս գիրքը ազատ վաճառվում է թե ոչ յա ազատ կա այո անպայման եթե համատենք 85 թվականին Թուրքիան ու 15 թվականին 2015 թվականին Թուրքիան զուգահեռները ինչպիսին են
Tabii büyük bir değişim var. Yani bu değişim gözle görülebilen, yaşanabilen bir olgu. Bunun çok büyük oranda mücadeleyle kazanıldığını düşünüyorum. Türkiye'nin bundan mecbur olduğunu, yani bir değişimi mutlaka karşılaması gerektiğini düşünüyorum. Çünkü o eski haliyle götüremezdi. Bu nedenle Türkiye'de kazanmış bir takım sosyal siyasal haklar varsa, özgürlükler varsa bunun büyük mücadelelerle, bedellerle kazanıldığını düşünüyorum. Ayo, şadji işte, popokutuyonu şadmeze. Ha? Da agnaruye polornen desnum tebi traganel edi masto pazi macek vorasum et ksandarineri ais popokutyunerum inchkan baykarga inchkan martkanz nertrumu ha chanke yev hasaragutyan mech ha ais artsi artiv nviryalneri uramen ashkhadankı yev asum et aisor turkian ais pisi gez vaskentun vor tuyle dalis ais pazaz naman kirker intertsven ha dbakerven yev Տարածվեն ստիպված է այդպես լինելու ոչ թե իրենց կամքով է, այլ ուզեն չուզեն արդեն աշխարհն է փոխվում, թարն է փոխվում, հա փոփոխությունը միայն դրա է պայմանավորված եւ դարբեր հոսանքների մարդկանց, նվիրյալների, ազնիվ մարդկանց աշխատանքի շնորհիվ։ Այնուամենայնիվ թուրքական կառավարությունը ամեն գնով պայքարում է ցեղասպանություն բարի դեմ, հա եզրույթի դեմ։ Խոսում են կոտորածներից, խոսում են ջարդերից, ցավակցում են Բայց նրանց հիմնական կռվանը ցեղասպանություն բարի դեմա, ինչու։ Şimdi Türkiye Cumhuriyeti Devleti çok uluslu, çok etnikli Osmanlı toplumunun tek ulusa, Türk Müslüman eksenindeki uluslarla bir ulus devletleşmesidir ve zorla yapılmıştır. Soykırım biz Türk'ün üzerine inşa edilmiştir. Eğer bunu kabul ederlerse, yani biz bu hakları imha ettik, sürdük ve onun yerine de bir Türk İslam Devleti, yani ulus devleti kurduk diye kabul ederlerse bu bütün devletin, bütün sistemin yeni baştan inşasını kabul etmek anlamına gelir. Bu da onlar için büyük bir felaket olur. O yüzden de aslında, buna olabildiğince Türkçe'nin bedaganutyunu yete hangart ıntunet cegaspanutyunu da nişanagume ıntunel ha haygagan hogeri vra huyneri pınorrani vra ha miyat ıntara biz yegvordari Türk, Musulman, İslamdari Կալով pedagogutyan himnatruman ընդունումը դա նշանակում է դուք ինչպես գիտեք Օսմանյան գայսուրտին եւ նաեւ այժմ հանրապետական Թուրքիան բազմազգ պետություն է բազմատիվ ազգեր ազգային փոքրամասնություններ բազմատիվ համայնքներ բայց այդտեղ մեկ դրոշակ մեկ ազգ մեկ լեզու թուրք թուրք թուրքություն քեմալիզմ այո եթե Թուրքիան ընդունեց ես ես նշանակում եմ սաբիդի ջնջուի չի գա այդ Թուրքիան որ զորով շարով իրենք պետությունը կառուցել էին ուրեմն ամեն ինչ պիտի զերոից սկսի Բազմաց պետություն, յուրականչուրի իրավունքները, լեզուն, մշակույթը եւ այլն։ Դե Էրդողանը ոնց որ թե այդ Քեմալի գաղափարներով առանձնապես ոգևորված չի։ Դիո Էրդողան ո կադար դա Քեմալի չէ, դիո մերավաս օլմյան մի адам, يعني դիո Էրդողան yapabilir bunu։ Şimdi Osmanlı İmparatorluğu'nda bunu bir kurtarmak için Türk İslam Sentezi kurmuşlardı. Türk İslam Sentezi'nde zaman zaman Abdülhamit ve İttihat Terakki İslam ağırlıklı ama Türk eksenli bir çözüm düşündüler. Kemalistler ise Türk ağırlıklı, ulusal ağırlıklı İslam'da onun yanında bir yardımcıya geçmişlerdi. Şimdi Erdoğan yönetimi eski Osmanlıcı ve Abdülhamit çizgisindeki İslam ağırlıklı ama Türk biraz daha eksende kalan bir anlayışa sahipler. İşte azınlık tabi ettikleri Hristiyan ve gayrimüslim hakları da bir biçimde tolere etme. Yani bu eski düşüncenin devamıdır. Aslında ayo Erdoğan'ı cişti o Kemalizmi starperunu. Osmanlı Gaysultan zamanı gar yergu husan. Sultan Abdülhamid'i zamanı gahatvazı. Ha, aveli şat pan İslamagan ha. Ama İslamagan aspes asas ıntatsk. Yev dran aspes asas aylan dran kayın. Pan-Türkizmi. Pan-Türkizmi voru yeri Türkagan erçe. Ha, İttihat yev terakki. Voru Pan-Türkizmi aspes asas haqta aretsi verço. Hedo egav Kemal'ı eli aşharik. Ha, voç İslamagan. Հիմա վերաթարց տեսի Աբդուլհամիդյան Փանիսլամիզմի ժամանակա հատվածնենք դրան ենք վկայում փոլորուս Էրդողանը դանում է տեսի այդտեղ նախքին այդ Օսմանյան գայսուրտյան Համիդյան շրջանի իսլամական բայց քանի որ ինքը գիտի որ աշխարհը փոխվել է կոնե այդ Փանիսլամիզմի դեղավորման ժամանակա հատվածում այս ժամանակում ինքը այդ փոկրատիվ արդեն մնացած քրիստոնյա ազգություններին այսպես ասած հանդուրժող քաղաքականություն է վարում այդքան ոչ ավել ես ճիշտ հասկացա որ պարոն Մարաշլեն ասում է որ ճանաչել ցեղասպանությունը Թուրքիայի համար նշանակում է իր նոր հայ հանրապետության հիմքերը վերանայել գաղափարական դիո
az evvel söylediğiniz şeyden ileri geliyor ki eğer soykırımı tanırsa Türkiye Cumhuriyeti Devleti bu temelinden yıkılacak bu varlığı. Restorasyon kesin yenilenmesi gerekiyor. Evet. Ambay manasım ve glini yer graşar. Yev betke nora garutsum vera garutsumuz kısiyat bedutyan meç ıntunelu tepkum. Hünavur edem ambay. Peki diyor böyle bir şey olanaklı mı? Böyle bir restorasyon olabilir mi? Yani böyle işhanutsun ki gene ambay. Herhangi bir iktidar, hükümet gider mi böyle bir şeye? Böyle bir kendisi gitmez ama zorunlu olarak oraya doğru savruluyor yani başka bir yolu yok. Sümev inknin ireng irensiz yer pek dran çengına. Paç hima sumez kısele çınşum yev dran bidiginan. Dran edanelu. Merdes azneri dran darman jamanak. Çınşum dırsiz aşkari kovmuş te nersiz Türkiye'yi hasarak uçan. Zorla dediğiniz etkenler, etkiler dışarıdan baskılar dedin denilen dışarıyı mı düşünüyorsunuz? Ülke içerisindeki toplumlar, halk nedir o? İşlemlikler de var. İşlemlikler çok önemli. Mesela Kürt Ulusal Hareketi'nin evrilmesi ve baskısı önemli bir çatlama yaratıyor bütün bu sistemde. Ermenilerin, işte gayrimüslimler, diğer halkların, işte toplumdaki çeşitli kesimler, Alevilerin, sosyalistlerin veya çeşitli toplumda katmanların etmeleri de bu devleti dönüşmeye zorluyor. Ve en sonu dönüşmek zorunda. Ya evrimsel biçimde bir takım reformlar yapacak ki buna çok yetenekli görünmüyor ya da hızlı bir biçimde alt üst oluşturacak ama sonuçta buna doğru gidileceğini düşünüyorum. Yes, Agvazem Avelişat, Intunel, Kınahadel, Nersum, Yergri Nersum, Yegaz Dinamizm. Hadi Yergri Nersi Dinamizm ne var bir periyet pa bogutyan, voru kakatsi martı, ha, o mod utanasun milyoni kakatsi tüm, vorda kırdagan azada kırman şarjı mu et kırdamet, aspersas baykarı, irbuduğunlar artan dalise, daşat lurç, caki mıtsırıl, yergrum. Ha espes. Yev nayev manatsats hasaragan gazmager butunerets eli tsakhu vazudyan humanistagan yev aylen et hasaragutyan ashkhadankneri chankeri yev aylen tanumen dran. Irenk arten sksselen angalel tur, kurt, asori, hay yev aylen arten darber azgutyunneri espes asaz iravunkneri lezun, mshaguytu, ha dran kone bahpanumu yev aylen kani vor hima sa arten et entatskun me iren shat kordin ka vorsa tantag lini. Տանտագնա երգար կնա Թուրսը կարող է սրանոքնել միայն ժամանակով արակացնելուն այդքան ինք այդպես Բայց ինքը բերտի մի սանկի բու դենիշմեն իլլա բյուկ բի կոսա բյուկ իշմիտատել է իշտե ինսանները ölmesine falan yol açacak gibi düşünüyor elbette mümkün ama şey de mümkün bunu bir yeni bir inşaat biçimde herkesin el birliği ettiği yeni bir... Yete çıgınatsin et kaylin işhanatünleri masine hoskı. Oranı sabidi şat garzır lini. Aysin bir baykarı garzırana, garzıra tibi verazvi. Bu martik aylavız çen handurcum et nahkinu megazet gegzik sudu yevaylan el anhandurceli yetarsil. Hasara gütyan masine hoskı. Yerek im hürer deprotsakanereyin. 8-րդ եւ 10-րդ դասարանի։ Նրանք ասացին, որ ադրբեջանցիները այսօր մեր ակտիվ թշնամիներն են, թուրքերը մեր պասիվ թշնամիներն են։ Ինչ է տակը Թուրքիայում ինչպես են մեզ անցալում հային այսօր։ Դիո, ben merak ediyorum. Այդ է թուրք դիպրոցականի հարցը։ Մասալա դիո, Թուրքիայում olsaydı diyor böyle bir şey. 2 tane Türk çocuğu oturmuş olsaydı aynı yaşlarda onlara sorulsaydı Ermeni, onlar Ermeni nasıl düşmanakan, espes asosyasyon. Ermeniler düşman mı Türkiye'de? Şimdi yavaş yavaş biraz değişmekle beraber bu kesin ilkten böyleydi yani. Düşmanları başı Rumlar ve Ermeniler. O zaman şap kiç tetev popogutyunner grelov hanters Türkiye'ye yergu tışınami hay yev huy. Sıran hamar mek yev hamar yergu tışınami nere. Kırdayı tül avel. Kürtlerden de mi beter? Ya. Evet. Yavur. Ayo. Yavur. Yavur. Nayev. Ayo. Ayo. İrengi verço İslamen. Թեթև փոփոխություններ կան։ Այո, շատ թեթև, բայց կա ասում եմ, բայց դեռ դեղը չի զիջում, էլ հայը TV1 դշնամի, հույնը TV2 դշնամի։ Անմայման։ Դուք որ գտնվում եք այսօր, այս օրերին, դշնամություն զգում եք Հայաստանում ձեր նկատմամբ որպես Թուրքիա։ Siz diyor burada yaşıyoruz, burada şu an ziyaret etmekte olduğunuz Ermenistan. Size karşı herhangi bir düşmanlık hissiyatı, herhangi bir şey oldu mu öyle bir şey? Hayır, ben zaten kendimi yani dost evinde hissediyorum ben şimdi öyle bir şey kıskanç değil. Polor obin asmen tagargı yes im paregam yer grum ha ins paregam mutlulordu ben azgum aistek şat Germany mantep. Սելերս պատողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք գրող հրապարակը խոս Ռեջեփ Մարաշլեի հետ, որ 1985 թվականին
բանտում կարելի ասել առաջին անգամ հրապարակայնորեն հնչեցրել է հայոց ցեղասպանության հարցը շոկի մեջ դնելով դատավորներին եւ մնացած գործընթացի մասնակիցներին այնուհետեւ Մարաշլեն իրեն նվիրել է ցեղասպանության բացահայտման ճանաչման խնդրին շնորհակալություն հայտնել չոք տեշեկյուլեր մեզ անից շնորհակալություն պարոն Հասպանյան թարգմանելու համար սիրելի հեռուստատեսներ կան նաեւ նման թուրքեր, որոնք ոչ միայն ընդունում են ճշմարտությունը, այլև ակտիվորեն պայքարում են իրենց կյանքի գնով, իրենց հոգսերի բարեկեցության գնով պայքարում են մեր իրավունքների եւ մեր ամենացավոտ խնդրի լուծման համար, իսկ դա արդեն հույս է, որ մենք կարող ենք, եթե ոչ մոտ ապագայում, ապա հեռավոր ապագայում կառուցել միասնական ինչ-որ ապագա։ Կհանդիպենք, ստեսություն։